Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Հյուսիս-արևմուտքից արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցման պայմանավորված օդի ջերմաստիճանը դեկտեմբերի 28-ից 30-ին հանրապետության ողջ տարածքում այս օրերի համեմատ կնվազի մոտ 5-ից 7 աստիճանով։ Դեկտեմբերի 26-ին հանրապետության տարածքում շուրջ 15 օր գործող հզոր անտիցիկլոնը դուրս կգա մեր տարածաշրջանից, այն իր տեղը զիջում է Սև ծովի շրջաններից հյուսիս-արևմուտքից մոտեցող մթնոլորտային ցուրտ ճակատին։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ վաղը հանրապետության ողջ տարածքում կնկատվի որոշակի անպամացություն, որի խտությունը հատկապես մեծ կլինի Հայաստանի հյուսիսային շրջաններում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին հանրապետության առանձին հատվածներում սպասվում է ձյուն և մառախուղ, օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին Լոռիում, Տավուշում և Սյունիքում կնվազի մոտ 6-ից 8 աստիճանով, մնացած շրջաններում էապես չի փոխվի։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը կդիտվի 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն։ Նախալեռնային գոտում գիշերը 1-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 5 աստիճան տաք է։ Գեղարքունիքում գիշերը պետք է սպասել 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է։ Լոռիում գիշերը կգրանցվի 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է։ Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն է։ Տավուշի հովտային գոտում գիշերը 2 աստիճան ցրտից 1 աստիճան տաք է, ցերեկը 1-ից 3 աստիճան տաքություն է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 3-ից 7, ցերեկը 0-ից 2 աստիճան ցուրտ, նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 4 աստիճան ցուրտ է, ցերեկը 2-ից 5 աստիճան տաքություն է։ Արարատի նախալեռնային գոտում գիշերը կանխատեսվում է 1-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 2-ից 5 աստիճան տաք է։ Արարատի ցածրադիր հատվածներում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 3-ից 6 աստիճան տաք է, և Արմավիրում գիշերը պետք է սպասել 1-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 6 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 4-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 3 աստիճան ցուրտ է, ցերեկը 4-ից 6 աստիճան տաք է։ Սյունիքի լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 3-ից 7, ցերեկը 2-ից 5 աստիճան ցուրտ, նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 6 աստիճան ցուրտ է, ցերեկը 0-ից 3 աստիճան տաք է, և հովիտներում գիշերը 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է։ Երևանում սպասվում է փոփոխական անպամացությամբ առանց տեղումների եղանակ, գիշերը կդիտվի 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 5 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։